Ամերիկայի ընտրյալ նախագահ Դոնալդ Թրամփի ապագա թիմը կազմելու գործընթացը կարծես հապաղում է ամենաառանցքային պաշտոններից մեկի, արտաքին գերատեսչության ղեկավարի ընտրության հարցում ակնհայտ անորոշություն է։ Թրամփի հաղթանակին հաջորդած առաջին օրերին շրջանառության մեջ են դրվել մակում ԱՄՆ-ի նախկին դեսպան Ջոն Բոլթոնի, Նյու-Յորքի նախկին քաղաքապետ Ռուդի Ջուլիանիի, ապա Մասաչուսեթսի նախկին նահանգապետ Միթ Ռոմնիի անունները։ Թրամփը եւ Ռոմնին հանդիպել են Նյու Ջերսիում Թրամփի սեփական գոլֆակումբում, երկար զրուցել են, Թրամփի օգնականները ակնարկել են, որ ամիսներ առաջ միմյանց հեգնելու եւ դատապետելու հանգամանքը մի կողմ է դրվել եւ Ռոմնին կարող է շատ մեծ դեր կատարել ապագա կաբինետում։ Այո, հենց պետ դեպարտամենտում, բայց անցել է եւս մի քանի օր եւ ահա անվանի հանրապետականները սկսել են խոսել Ռոմնիի թեկնածության անընդունելի լինելու մասին։ Ընտրյալ նախագահի բարձրաստիճան խորհրդական Քելիան Քոնվեյը անցած կիրակի օրն ասել է, թե Թրամփի մեծ թվով աջակիցներ վիրավորական կհամարեն Ռոմնիին պետական դեպարտամենտը վստահելու առաջարկը։ Որոշ մեկնաբաններ նույնիսկ չեն բացառում, որ Քոնվեյը որպես բարձրաստիճան խորհրդական եւ ընտրարշավի մենեջեր պարզապես չէր կարող նմանօրինակ հրապարակային հայտարարություն անել առանց վերադասի ընտրյալ նախագահի հավանության, եւ հետեւաբար հենց Թրամփն է որոշել նման եղանակով նսեմացնել ու պատժել Ռոմնիին, ով ընտրարշավի ընթացքում իր հասցեին հնչեցրել է ծայրահեղ հեգնական մեկնաբանություններ։ Մարդիկ իրենց խաբված կզգան, եթե այդ կարգի բարձր պաշտոնը առաջարկվի նահանգապետ Ռոմնիին, ով հրապարակավ հարցականի տակ է դրել Թրամփի մտավոր ունակությունները, ղեկավարելու կարողությունները։ Թրամփի նկատմամբ Ռոմնիի վերաբերմունքը այս ընթացքում պարզապես նողկալի էր, ասել է Տիկին Քոնվեյը։ Ռոմնիին դեմ է նաև Սթիվ Բենոն, ով աշխատելու է որպես սպիտակտան ավակ խորհրդական։ Ռոմնին մեծ կշիռ ունի հանրապետականների շրջանում եւ մի խումբ ազդեցի կուսակցականներ կողմեին նրան պետքարտուղար առաջարկելու գաղափարին։ Ես էլ եմ կուսակցության միասնության ջատագով, բայց դա բնավ չի նշանակում, որ մենք պետք է դրա համար վճարենք պետքարտուղարի պաշտոնով, ասել է Քոնվեյը։ Թրամփը եւս մեկ անգամ է հանդիպելու Ռոմնիին եւ գուցե այդ երկրորդ հանդիպման ընթացքում կասի, որ նրան այլևս չի համարում պետքարտուղարի թեկնածու։ Գուցե եւ մեկ այլ պաշտոն կառաջարկի, դա հիմա հայտնի չէ։ Մինչդեռ պետքարտուղարի թեկնածուների ցանկում կա երկու նորանուն՝ հանրապետական սենատոր սենատի արտաքին հարաբերությունների կոմիտեի նախագահ Բոբ Քորքերը եւ պաշտոնաթող գեներալ կենտրոնական հետախուզական վարչության նախկին ղեկավար Դեվիդ Պեթրեուսը։ Իդեպ նա վերջերս ասել է, թե կգերադասեր ղեկավարել Պենտագոնը, բայց այսօրվա դրությամբ խոսքը պետքարտուղարի պաշտոնի մասին է։ Թրամփի եւ Պեթրեուսի մեկժամյա հանդիպումը ըստ պաշտոնաթող գեներալի շատ հետաքրքիր էր եւ արդյունավետ։ Այսօր Թրամփը ենթադրաբար կհայտարարի նոր առաջադրումների մասին, մասնավորապես ըստ Նյու-Յորքից ստացված լուրի, նա հանրապետական կոնգրեսական Թոմ Պրայսին կառաջարկի առողջապահության եւ սոցիալական ծառայությունների նախարարի պաշտոնը։